Երևանն է խոսում, դուք լսում եք Հայաստանի հանրային ռադիոյի առաջին ալիքը, ուղիղ եթերում մեկնարկում է հաջողության նոտաշարքի հերթականը, եթերում աշխատում է Տիգրան Հարությունյանը։ Հետաքրքիր հյուր ունեմ, Դաշտում շատ հայտնի լրատվական գործակալության տնորեն, կարելի ասել նաև գոլեգա, բայց թեև առաջին մասնակցությամբ մանկավարժ հոգեբան է նա, իրավունքի հոգեբան, լրագրող, խմբագիր, մեդիա մենեջեր, Արմեն Պրես լրատվական գործակալության տնորեն Նարինե Նազարյանն է մեր տեղավորում։ Բարև ձեզ, բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթեր։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի։ Ես էլ եմ շնորհակալ մեր հրավերը ընդունելու համար։ Մենք ընթացքում կփորձենք հասկանալ կապ առհասարակ մանկավարժության, հոգեբանության, նաև լրագրության միջև։ Մինչ այդ գալով ըստ մեր հաղորդման ֆորմատի, գալով դպրոցական տարիներ, պատանին Նարինեն ինչ երազանքներ ուներ, երբ հարցնում էին ինչ ես դառնալու դպրոց ավարտես։ Կարելի է ասել երևի ես այժմ իմ երազանքի մեջ եմ, որովհետև երբ հարցրել են, թե ինչ եմ դառնալու, ասել եմ լրագրող։ Իհարկե պաստորեն ժամանակը հանգեցրեց նրան, որ ես իմ բուհական կրթությունը ստացա բոլորովին այլ մասնագիտությամբ, բայց կարող եմ ասել, որ իմ երկու մասնագիտությունները առանցքային շատ կարևոր մի հատկանիշ ունեն՝ մարդու լսելու կարողությունը։ Եվ հոգեբանին է դա շատ անհրաժեշտ ու բնորոշ, և լրագրողին բնականաբար։ Ու նաև շատ եմ իմ կյանքում, թե պատանեկության տարիներին, թե հետո երիտասարդության տարիներին լսել, որ «Այ դու շատ լավ հոգեբան կդառնաս, դու շատ ուրախ լսում ես ու լավ խորհուրդներ ես տալիս»։ Եվ կարելի է ասել, որ իմ վրա ազդել են մարդկանց այս մեկնաբանությունները։ Այդ հետաքրքիր է, պատանեկան տարիներին ով էր այդ ժամանակների լրագրողը, ես կերպարի մասին եմ հարցնում, և ինչով ձեզ գրավեց այդ կերպարը, որ դուք այդ մեկ ցանկություն դպրոցն ավարտելուն պես դառնալ լրագրող։ Հետաքրքիր մի բան կասեմ, ինձ տատիկս ասում էր Սուսաննա Շահինյան, դու իմ Սուսաննա Շահինյանն ես, երևի ես իմ տատիկի կերպարի հետևից եմ գնացել, մարդը, որ եթերից ողջունել է բոլորին, սեր է սփռել մարդկանց օջախներ, չգիտեմ, ազդել է իմ վրա ամեն դեպքում հավանաբար տատիկի ցանկությունը։ Իսկ ինչու այդ դիմեցիք մայր բու լրագրության բաժին, ինչը խանգարեց։ Գուցե հաղթեց հոգեբան Նարինեն։ Իսկ այ հոգեբանության, հա, դեպի կողմ եթե գնանք, ինչը ձգեր ձեզ այդտեղ։ Էլի կասեմ, մարդկանց լսելու, ընկալելու այդ մղումը և մարդկանց օգնելու մղումը, որովհետև գիտենք, որ հոգեբանին դիմում են մարդիկ, ովքեր հայտնվել են ինչ-որ իրավիճակներում, որոնք մեկ այլ մարդու օգնության, աջակցության, խորհրդի, ուղղորդման կարիքն ունեն, ու կարծում եմ, որ այդ ժամանակ գուցե երիտասարդ ու ռոմանտիկ Նարինեին գրավել էր մարդկանց օգնելու մղումը։ Դիմում են հոգեբանին, եթե հավատում են։ Իսկ այ դուք հավատում եք հոգեբանին այդ տարիներին։ Այո, այո։ Չէ՞ որ հոգեբանի դերում կարող է լինել և ձեր մտերիմ ընկերուհին, և հարևանը, և ընտանիքի անդամը, այս մենք կարող ես պատմել, թե թևանալ և ինչ-որ մի խորհուրդ անպայման քեզ կտան։ Չէ, գիտական հիմքի վրա դրված մասնագիտական մոտեցումը կարծում եմ ավելի կարևոր է։ Հա, կիսվել, ասել, խոսել, բայց հոգեբանն իր պրակտիկայում կիրառում է գործիքներ, ի վերջո լուրջ հիմքի վրա, այո, տեխնիկաներ, որոնք մարդուն հանգեցնում են ճիշտ իրական ուղուն, իրավիճակից դուրս գալ։ Հաղթեց հոգեբանությունը, արդյունքում հայտնվեցիք հոգեբանության և մանկավարժության ամբիոնում, մանկավարժական համալսարանի, ինչ բացահայտումներ եղան բուհում արդեն, երբ ընկղմվեցիք դաշտի մեջ, հա, կարելի ասել հոգեբանության մեջ, և ձերը չէր առաջին տպավորություն, ինչպեսին էր։ Հա, շատ սիրով եմ սովորել, իրականում 5 տարի շատ վստահ էի, որ ես անպայման, դե անհամեստություն չլինի, բայց գերազանց։ Իդեպ ասեմ, որ գերազանցության դիպլոմով է ավարտել իմ հյուրը բուհը, իսկ այդ դասերից փախչում եք, թե ոչ։ Չէ, բուհում չեմ հիշում նման բան, չէ, բուհում չեմ հիշում, ու սովորել ենք, սիրով ենք սովորել, շատ-շատ նոր բաներ ենք բացահայտել, իրոք, ու ինձ թվում էր, որ ես անպայման հոգեբանության ոլորտում եմ իմ գործունեությունը ծավալելու, հետո եկավ մի պահ, որ ես հասկացա, որ եթե մարդը հավատա, ինչպես դուք ասացիք, ու վստահի դիմացինին, հոգեբանին, պետք է հոգեբանը ավելի ծանրակշիռ տարիքում լինի, ավելի փորձառու, ու ինձ թվաց, որ ես իմ երիտասարդ փոքրամարմին այդ կեցվածքով գուցե լավա, այո,
Եվ ես հասկացա, նաև այստեղ մի բան կա, որ այո, բուհական կրթությունը շատ կարևոր է, երբեք չեմ ստորադասում, բայց նաև տեխնիկաների յուրացումը, որոնք կիրառվում են պրակտիկ աշխատանքում, շատ կարևոր է, իսկ տեխնիկա բուհը չի տալիս։ Տեխնիկաներ յուրացվում են հետագայում մասնավոր դասընթացների եւ այլնի ընթացքում։ Եվ նաեւ, այո, եւ ես հասկացա, որ եթե այդ պահին չեմ կարող պրոֆեսիոնալ կերպով իմ գիտելիքները ներդնել աշխատանքում, ապա կարող է այդ գործը հետաձգվել իր ժամանակին։ Ինչ եղավ մանկավարժության հետ։ Մանկավարժությունը, գիտեք, իմ աշխատանքում եւ մանկավարժությունը եւ հոգեբանությունը ինձ ուղեկցում են մշտապես, որովհետեւ եթե ամենասկզբում ես սկսել եմ լրագրողի աշխատանքից, հետո եղել եմ խմբագիր, հետո նաեւ արդեն տնորեն եւ մանկավարժության, մարդկանց հետ հարաբերվելու կարողությունը եւ հոգեբանի լսելու կարողությունը եւ ճկունությունը եւ որոշումներ կայացնելու վճռականությունը եւ նաեւ մեծ կոլեկտիվներ ղեկավարելու կարողությունը ինձ շատ օգնում են իմ աշխատանքում։ Մենեջմենտին մենք դեռ կգանք։ Ահա, դրան դեռ կգանք։ Վերադառնալով դարձյալ բուհ, այ ինչպիսին էին այն ժամանակ փոխհարաբերությունը, հասկացա, սովորող եք եղել, կարմիր դիպլոմով եք ավարտել։ Ես ուզում համեմատականներ անցկացնենք, նաև այսօրվա ձեր աշխատանքի մի կարևոր բաղադրիչ է, նաև դասախոսում եք։ Այսօրը որպես հրավերյալ դասախոս, այ ուսանող դասախոս հարաբերություններից նաև ցանկանում եմ մի փոքր խոսենք, խիստ եք թե ոչ այսօր ուսանողների հետ, եւ ինչպիսին էին ձեր ուսանող, ձեր դասախոսները այն ժամանակ։ Խիստ չեմ, բայց պահանջկոտ եմ եւ ուզում եմ, որ սիրեն։ Գիտեք, երբ առաջին անգամ մտա լսարան ու երկրորդ կուրսի ուսանողների հետ սկսեցի զրուցել, ով էր ի սկզբանե ցանկանում ընդունվել ժուրնալիստիկայի ֆակուլտետ եւ արդյոք 1 տարի սովորելուց հետո պահպանեցին իրենց վճռականությունը, որ շարունակելու են հենց այս մասնագիտությամբ։ Այո, երազանքները մնացին թե ոչ։ Գրեթե բոլորն ասացին, այո, ի սկզբանե մեր նպատակն էր հենց այս ֆակուլտետը ընդունվել, մի աղջիկ ասաց, որ ինքը 1 տարի սովորելուց հետո հասկացավ, որ դա իրենը չէ, եւ այլ հետաքրքրություն է ինձ համար իր համար գտել։ Ես հիմա դասերին ամենաշատը այդ աղջիկա հետ եմ ձգտում աշխատել։ Ես որովհետեւ ցանկանում եմ իրեն վերադարձնել, իրեն կրկին բերել սիրելու իր մասնագիտությունը, չէ՞ որ ինքը արդեն ընդունվել է, երկրորդ կուրս է, ինչու թույլ տալ, որ մարդը 4 տարի սովորի այն համոզմամբ, որ դա իրենը չէ, որ ինքը սխալ ընտրություն է կատարել։ Ես անընդհատ նրան ներգրավում եմ, անընդհատ խոսում եմ, անընդհատ ուզում եմ, որ երբ որ մենք կավարտենք տարին, նորից կունենանք այդ զրույցը, ինքը ասի, այո, այս տարին ինձ նպաստեց, որ ես վերադառնամ իմ սիրելի մասնագիտությանը։ Առաջին հայացքից այ հա, այսպես ժպտերես մեղ գալիս ուժեղ փափուկ բնավորությամբ Նարինե Նազարյանը նաև լինում է խիստ, թե չէ։ Այո, այո, լինում եմ, իհարկե, պարտադիր է, եթե խստություն չցուցաբերես աշխատանքում, սայլը տեղից չի շարժվի, պետք է խստություն նաև, բայց ես իմ մոտեցումներն ունեմ ավելի շատ մոտիվացնելու, գովելու, լավը տեսնելու, լավի վրա հիմնվելու, քան վատը անընդհատ սեղմելու, վատով ճնշելու եւ այլն։ Մոտիվացիա բառը այսօր տարբեր անկյուններից է հնչում, բոլորը փնտրում են այդ ներշնչանքի աղբյուրը, հայերեն ասած, այսպես մոտիվացնող տարբեր ալիքների հետևից են գնում։ Ինչ է ձեզ համար առհասարակ մոտիվացիա ասվածը, ներշնչանքը եւ որտեղից այն գալիս ձեր առումով։ Ձեզ։ Ես մոտիվացիան, դուք ասում եք մեր օրերում հիմա, հա, ժամանակակից հապարապաշարում շատ, բայց դա մոտիվացիան հոգեբանության մեջ շատ կարևոր հասկացություն է, տերմին է։ Մոտիվացիան խթանն է, մոտիվացիան այնպիսի իրավիճակն է, այնպիսի գաղափարն է, այնպիսի վերջը նաև նպատակն է մոտիվացիա։ Անձն է մոտիվացիա ինչ որ մեկի համար իր դրական օրինակով գեղեցիկը ստեղծելու, արարելու, գուցե հայրենիք։ Այո, այո, բոլ տարբեր կարող են լինել, տարբեր մարդկանց համար։ Այո, շատ բարդ աշխատանքում գտնել այդ աղբյուրը։ Հա, իհարկե, բայց եթե անում ես սիրով, միանշանակ հաջողելու ես։ Իդեպ հաստրեցիք կիրառել այդ տեխնիկաները, հա,
որոնց դուք տեղեկացաք, սովորում եք նաև ուսանողական տանը որպես հոգեբան, հաստրեցիք աշխատել, թե այդպես էլ դա մնաց։ Չէ, որպես հոգեբան չէ, կարելի ասել, հենց բուհը ավարտելուց հետո անմիջապես իմ առաջին աշխատավայրը եղել է Armenpress-ը, եւ մինչեւ այսօր Armenpress-ն իհարկե։ Նայնը, անդրադառնալով աշխատանքային ուղուն, ինչպես դուք նշեցիք, բուհն ավարտելուն պես հայտնվեցիք լրագրողական դաշտում։ Ինչպեսին էր մուտք առասրակ լրագրություն։ Դա արդեն հասկացանք, որ կար երազանք լրագրող դառնալու, բայց եւ այնպես անցնելով մանկավարժահոգեբանական ուսումնական ուղիով, այնուամենայնիվ հայտնվեցիք մի դաշտում, որը կարելի ասել ձեզ համար օտար էր պրոֆեսիոնալ տեսանկյունից։ Եղել են դժվարություններ։ Երբ ինձ ասում են, կհիշես, որ ներ քո առաջին նյութը, ես հիշում եմ, այո, իմ առաջին նյութը չի հրապարակվել։ Ես հետո նայում եմ իմ առաջին նյութին ու գտնում եի խնդիրները, սխալները, որոնք էին, ինչպես պիտի չլիներ այդ նյութը։ Բայց նաև իհարկե պետք էր սովորել, եւ շատ-շատ բան իրոք Armenpress-ում հիմնադրված է, Armenpress-ը ընդունված է համարել դպրոց, գիտեք, ու ես էլ ինքս ինձ վրա, իմ անցած ճանապարհի վրա դա տեսել եմ, այնտեղ սովորեցնում են ինչպես ճիշտ գրել, ինչպես գրել այնպես, որ ընդունելի լինի, որ շատերը սպառեն, բոլորը վերցնեն, տարածեն, մենք հանրությանը իրազեկման գլխավոր գործառույթ ունենք, բայց մենք նաև շատ յուրահատուկ գործառույթ ունենք մեր գործընկեր լրատվամիջոցների համար, մենք ստեղծում ենք նյութեր, որոնք հետո օգտագործվում են այլոց կողմից, եւ հիմք են, եւ օրակարգ ձևավորող նյութեր են դառնում նաեւ, մեզ հետեւում են, որպեսզի տեսնեն, թե ինչ նորամուծություններ կան, ինչ նորություններ կան, որոնց հետեւից կարելի է գնալ, պատրաստել հեռուստատեսային ռեպորտաժներ եւ այլն։ Այսինքն դու պետք է ստեղծես այնպիսի մի բովանդակություն, որը նաեւ այլոց կողմից օգտագործվի, եւ ինչպես Այբուբենը, լրատվության Այբուբենը, գիտեք, շատ գրկաբաց, իրոք ես շատ երախտապարտ եմ այն ժամանակ Armenpress-ում աշխատող իմ գործընկերներին, որոնք գրկաբաց ընդունել են, շատ ուղություն են ցույց տվել, շատ աշխատել են իմ հետ, նաև իմ առաջին տնորենին, Հրայր Զորյանն էր այն ժամանակ, ու հետաքրքիր է, երբ մենք հանդիպեցինք Armenpress-ի 105-ամյակին, երբ ես արդեն տնորեն էի եւ նա հրավիրվել էր մեր միջոցառմանը, ես մենք երկուս տեք, ոնց որ փոքրիկ անկեղծանալու զրույց ունեցանք, նա ասաց, շատ կարևոր է գործատուի համար, որ աշխատողը չունենա չէ բառը, ու դու երբեք չես ունեցել չէ բառը, ու ես զգում եմ, որ այո, դա այդպես է, չէ բառը միշտ բացասական է, չէ, ինքը իրենով պետք է չասես չէ, ամեն ինչ կարող եմ, ամեն ինչ անելու եմ, ամեն ինչ ի վիճակի եմ, եւ երևի այդպես էլ սկսել է իմ ճանապարհը, չգիտեմ, բայց կսովորեմ։ Տեսեք, ոչ բոլոր ընկերությունները ունեն այդ համբերությունը, երբ աշխատանքի են ընդունում, հա, մասնագետի, որպեսզի սովորեցնեն իրենց ճանապարհով տանեն, աճացնեն, ինչպես ասում են, եւ այնուտես ստանան այն product, այն ազնվորությունը, ով իրենց պետք է։ Բնականաբար այսօր պահանջները այլ են, հա, յուրաքանչյուրը չեմ տենդերը հայտարարում այս կամ այն հաստիկի համար, եւ բոլոր տարբեր այսպես մի ցանկ են, մեկ չէ, մի քանի ցանկ պարտականությունը ներկայացվում է, այդ ձեր տարիներին աշխատանք գտնելը բարդ էր այդ առումով, թե ոչ։ Դռներ էիք թակում, CV-ներ էիք ուղարկում, ինչպես եղավ։ Չեմ հասցրել, գիտեք, դռներ թակել, CV-ներ ուղարկել, ավարտել էի կարճ ժամանակ էր, դեռ չէի կողմնորոշվել, մի բան ինձ համար հստակ էր, այդ պահին չէի շարունակելու, չգիտեմ, թե շատ ծանրաբեռնված էի ավարտել, շատ այդ, որ կարմիր դիպլոմը դուք ասացիք մի քանի անգամ, այդ ուղակի չէր տրվել, երևի շատ էի աշխատել դրա համար, մի տեսակ երևի հոգնածություն կար, որը գուցե ինձ խանգարել էր, ու ինձ թվում էր, որ ես դադար եմ ուզում, հանգիստ եմ ուզում, բայց մի երկու ամիս հետո հնարավոր եղավ բացել Armenpress-ի դռներն ու որպես սկսնակ սկսել լրագրության այբ ֆեն, հա, այբից ֆեն սովորել, եւ շատ կարճ ժամանակ հետո ուղղակի գրելու կարողությունը, հայերենին լավ տիրապետելը, որը շատ կարեւոր է ժուռնալիստի համար, ես իհարկե հիմա լսարանում միշտ ասում եմ, այլևս միայն մեկ լեզվով գրագետ տեքստ գրող լրագրողը պահանջված չէ, գործատուները փնտրում են
նվազագույնը երկու օտար լեզվի տիրապետող մասնագետների, խնդրում եմ ու հորդորում եմ ուսանողներին անպայման օտար լեզու յուրացնել, ասում եմ, քանի դեռ ձեր աշխատանքային գործունեությունը, ձեր կյանքի այդ փուլը, որ ձեր գլխավոր աշխատանքային գործունեության տեսակը սովորելն է, խնդրում եմ, օգտագործեք այդ ժամանակահատվածը սովորելու վրա եւ օտար լեզուներ յուրացրեք ու գրելու կարողությունը եւ չգիտեմ, ինչ որ մի բան գնահատվեց, եթե հիմա այստեղ եմ։ Ինչ է փոխվել Նարինեի մեջ, ի վերջո 20 տարի է, ինչ դաշտում եք առհասարակ, այ սկսնակ Նարինեն, ով կարծես նոր-նոր էր սովորում այ Բուբենի լրագրության, եւ այդ տարիների ընթացքում լրագրողի կերպարը ձեր աչքերում քանի անգամ է կերպարն փոխվել եւ ինչպիսին էր այ 20 տարի առաջ, ինչպիսին դուք տեսնում եք այդ կերպարը եւ այսօր, երբ դուք արդեն դաշտում, հա, նաեւ ղեկավար պաշտոն եք զբաղեցնում։ Դե լրագրողը պետք է իմ պատկերացմամբ պետք է լինի անվերջ ցկտող, անվերջ ինքնակատարելագործվող, պետք է ունենա համարձակություն։ Ինքս իմ էությամբ շատ համարձակ մարդ չեմ, չեմ եղել, շատ շուտ հուզվող եմ եղել, բայց ինձ թվում է, որ հենց ժուրնալիստիկան իմ մեջ կոփել է, ինձ կոփել է չլինել շատ հուզումնառատ, հա, այսպես։ Հաջողվում է կառավարել սոցիալությունները։ Այո, այո, մեծամասամբ հաջողվում է կառավարել։ Գործին կարող է խանգարել, ի վերջո։ Այո, գործին կարող է խանգարել։ Իհարկե եղել են պահեր, եղել են իրավիճակներ, երբ որ ես լրագրողական իմ պարտականությունը կատարելիս եմ լաց եղել, ես կհիշեմ, չգիտեմ, եթե ինչ նյութեր, ինչի մասին ասեմ, ասեմ։ A320 օթանավը, երբ որ վթարի էր ենթարկվել 40 օրվա արարողությանը, հարազատները ցանկացել էին հենց բաց ծովում անել 40-ի այդ արարողությունը, բայց չէին ուզել ճանապարհորդել օթանավով դաժան փորձառություն, եւ մենք ավտոբուսով գնացինք, պայմանավորվածություններ էին ձեռք բերվել երկրների միջև, Վրաստան-Ռուսաստան սահմանը բացվել էր, մենք անցանք եւ գնացինք բաց ծովում արարողությանը, նավի վրա արարողություններ կատարվում եւ ես դիկտաֆոնը միացրած, որպեսզի եւ ցայնագրեմ եւ լաց էի լինում եւ նաեւ Խորեն Աբրահամյանի ուղարկավորության արարողությանը սինխրոն էինք վերցնում Սոս Սարգսյանից ու ես կրկին, երբ որ նա ասում էր, ես ինձ լացում էի, ինձ դիկտաֆոնը ձեռքից դողում էր ու ես բայց գրում էի, եղել են պահեր, էլի շատ կարող եմ հիշել, դա շատ բնական է, հետո երբ որ ես ստեղծել եմ նյութը, չի ազդել իմ էմոցիաները, նյութը մատուցվել է այնպես, ինչպես պետք է ի վերջո մատուցվեր, բայց այդ պահը ես ապրել եմ մարդկայնորեն, բայց դուրս չգալով մասնագիտական սահմաններից։ Մի խոսքով, հետաքրքիր մասնագիտություն է քո մեջ վերահանում եւ մարդկայինը։ Մեկ էլ տեսանկյունից մոտենակ մեր երկրում, հա, լրագրողի կերպարը ինչ տրանսֆորմացիաներ է ապրել այ 20 տարի առաջվա եւ այսօրվա լրագրողնով է։ Գիտեք, ես մի բանի մասին եմ ուզում խոսել, ինձ համար շատ կարևոր է, ես չէի ուզի, որ դա որպես տրանսֆորմացիա ներկայացնեինք, կուզեի համարեինք, որ դրանք վատ բացառություններն են, բայց մի քիչ սանձարցակությունը շփոթվում է համարցակության հետ, հա, մարդիկ մտածում են, եթե սանձարցակ են, եթե կարող են վիրավորական տոնայնությամբ հարցեր հնչեցնել, ուրեմն դա ազատություն է ու դա համարցակություն, բայց ես կարծում եմ, որ դա այդպես չէ, շատ նուրբ սահման կա, որ պետք է անպայման տարբերակես, այո, հարցը դուր, մենք պրոֆեսիոնալ գործընկերներ ունենք, որոնք հարցը տալիս են շատ թիրախային, շատ նաև քննադատություն, ինչ որ իմաստով դնելով հարցի մեջ, բայց երբեք չանցնելով մարդուն անձնային վիրավորանք հասցնելու սահմանը, այդ տրանսֆորմացիան չէի ուզի տեսնել, ես տեսնում եմ որոշ նման դրսևորումներ, բայց կրկին հույս ունեմ, որ դրանք ուղակի բացառություններ են, իսկ տրանսֆորմացիաները, գիտեք, լավ իմաստով ներկայացնեմ, ինձ թվում է հիմա շատ են կրթվելու ինքնազարգանալու հնարավորությունները, առաջ ծրագրերը, սահմաններն այդքան բաց չէին միջազգային փորձի յուրացման իմաստով եւ այլն, հատուկ այն ծրագրերը էին պատահում, որ լրագրողները կարող էին փոխանակման ծրագրերով գնալ, տեսնել, սովորել, հիմա անսահման են հնարավորությունները եւ այո, եւ համացանցը էլ չասեմ, առցանց կրթության հնարավորությունը, հա,
ոչ ֆորմալ կրթության, բայց հիմա շատ են ձգտում մարդիկ այս մի դասընթացնել գնանք, այս մեկն էլ հյուրացնենք եւ տրանսֆորմացիան գուցե դիտարկենք հենց այդ առումով, որ շատ աշխատում են իրենց վրա։ Եթե աշխատում են։ Եթե աշխատում են, եթե գիտակցում են դրա կարևորությունը, այո։ Նայնը 20 տարվա փորձ մեդիադաշտում եւ այն էլ մեկ կառուցում եք աշխատել, սկսել եք ուղին եւ շարունակում եք այդ կառուցում, այսօր երբ լսում են, համ իմարտ աշխատել է տարիներ շարունակ, եւ այն էլ այդքան տարի, 2 տասնամյակ մի կառուցում, ասում են լճացում արդյոք չկա թե ոչ, այ դուք ինչ տեսակետ ունեք այս հարցի շուրջ։ Երբ են լճանում հարսակ մեր ոլորտում։ Մեր ոլորտում այ շատ լավն է, որովհետև ես իմ խոսքս մեի կարծի, երբ երկու ասպեկտի վրա ուշադրություն դարձնելով, տեսեք, առաջինը նախ, որով է ես սկսել եմ լրագրողից, անցել եմ ուղի, եղել եմ բաժնի վարիչ, այսպես ասած, ձևակերպումն է ժամանակին, հետո խմբագիր, գլխավոր խմբագիր եւ ապա միայն տնօրեն, այսինքն փոխտնօրեն, տնօրեն։ Անցել եմ այդ աստիճանական, հա, զարգացման ճանապարհը եւ կայացել եմ բոլոր փուլերում։ Բայց նաև մի շատ կարևոր հանգամանք, լրագրության ոլորտում լճանալ հնարավոր չէ, ամեն օր իր հետ նորություն է բերում, ամեն օր իր հետ նոր իրադարձություն, երբ ինչ-որ մի պահ է գալիս, որ քեզ թվում է, սա էլ տեսանք, էլ ուրիշ ինչ-որ մեզ հետաքրքրի, գրավի, անպայման հաջորդ օրը նորը բերում է, ավելի գրավիչը բերում է, եւ ի վերջո նաեւ դու պետք է ստեղծես այդ գրավիչը, եթե դու գնում ես այդ ճանապարով, չես լճանում, երբեք չես հոգնում, ու իրոք, չգիտեմ, մեր ոլորտում գուցե այնպիսի իրավիճակ է ստեղծվում, որ դու քեզ այլ ոլորտում չես պատկերացնում, բայց ես ձեզ մի անկեղծ բան ասեմ, իմ կյանքում եղել է երկու փուլ, ես իրականում ճիշտ է 21 տարի ընդհանուր լրագրության մեջ եմ, բայց երկու անգամ Արմենպրեսից դուրս եմ եկել ու հետո վերադարձել եմ։ Երկու անգամ, չէ, չեմ փոխել։ Իհարկե մի անգամ փորձում էի դա անել, ես ինձ տվել եմ հարց. Էլ ինչ կարող եմ անել։ Լավ, այս մի աշխատանքն անում եմ, կարծես թե լավ, թե վատ, ստացվում է, շատերը գովում են, շատերը ոգևորված են, բայց ես էլ ինչ կարող եմ անել, սա հավանաբար նաև տարիքային ճգնաժամ է եղել, էլի իմ մասնագիտության տեսանկյունից եմ մեկնաբանում, մարդը անպայման իրեն այդ հարցը տալիս է, էլ ինչ կարող եմ անել, ու ես չեն գտնում այդ հարցի պատասխանը, այո, եւ չեն գտնում, եւ մի կարճ փուլ իմ կյանքում եղել է հեռուստատեսային լրագրության ոլորտում, երբ որ դուրս է եկել շատ կարճ, 3 կամ 4 ամիս, եւ երկրորդ անգամ, եւ կրկին այդ պորտկումը ի մեջ եղավ, ես փորձում էի բոլորովին այլ մասնագիտություն ձեռք բերեի, data science-ի ուսումնասիրում, եւ իրականում մի դասընթաց մի փուլ ավարտեցի, եւ ես պատկերացնում էի, որ ես հաստատ այդ ոլորտում կայանալու եմ, մեծ գումարներ եմ դրանով աշխատելու, եւ ստացա առաջարկ վերադառնալ Armenpress։ Իհարկե, երբ որ մեր Էլինորից նախկին տնօրենից հիշատակեմ այս անգամ Արամանանյանին, ում հետ երկար ճանապարհ անցանք 10 տարի, ու երբ որ դուրս եկեին, ասում էր, երբ ես հետ գալու, ասում էի, իսկ ինչու եմ դուրս եկել, որ հետ գամ, դուրս եմ եկել այլ նպատակի համար, ինքը ասում էր, դու արի, ու պարզվեց, որ ինքը արդեն գիտեր, որ դուրս է գալու, ու ինձ էր տեսնում միակ փոխարինողին, եւ ինչ է նշանակում 20 տարի միտեղ աշխատել, նշանակում է օգնոցուցով իմանալ այդ կառույցը, ամեն ինչը, բոլոր էտապներում, սկսած լրագրողից, հա, ինչ է զգում, ինչ է ապրում լրագրողն ամեն օր այդ հաստատությունում, ինչ խնդիրներ ունի, եւ խմբագիրը ինչ խնդիրներ կարող է ունենալ, ինչին կարող է բախվել, երբ խմբագիրը, տեսեք, ասում եք խիստ լինել, այո, խստությունը պետք է, բայց երբ ինչ-որ մի սխալ է տեղի ունենում, ես փորձում եմ ինքս անցնեմ այդ սխալի ճանապարով, եթե ես լինեի, ինչպես դա անկալած կլինեի, արդյոք ես այդ սխալը թույլ կտայի, թե չէ, ես անողոք եմ, երբ զգում եմ, որ ես այդ սխալը թույլ չէի տա, բայց երբ մարդկայինորեն զգում եմ, որ դա բնական էր, ես էլ կարող եի այդ ծուղակում հայտնվել, ես խնդրին մոտենում եմ այդ տեսանկյունից, այսինքն ինձ թվում է օգնում է միայն 20 տարի։ Հաճախ եք իոկուտ աշխատակցի կայացնում որոշումներ, թե հակառակը։ Այ լավ կլինի, որ այդ հարցը աշխատողներին տանք, մի օր անանուն հարցում կկազմակերպեմ ու կխնդրեմ, որ նրանք բնութագրեն անանուն, բայց կարծում եմ ավելի հաճախ, այո, այո։
Ես կցանկանայի մի փոքր խոսենք նաև ավելի դեպի մասնագիտական ուղիով լրագրողական դպրոցների մասին, այ ղեկավարելով նման հեղինակավոր կառույց, ինչպիսին Արմեն Պրես լրատվականն է 106-ամյանն արդեն, հա, մեր հնագույն այսպես լրատվական կառույցներից մեկը, լինելով ղեկավարը այդ կառույցի, դուք ունեք արդյոք նախապատվություն այս կամ այն լրագրողական դպրոցի հանդեպ, թե բոլորս գիտենք ամերիկյան դպրոց, եվրոպական դպրոց, հա, ռուսական այստեղ առանձնացվում, այ ունեք ձեր նախընտրած ուղղությունը կամ դպրոցը։ Ես պետք է ասեմ, որ հայկականը ինչ որ մի փուլում շատ լուրջ ազդեցություն է գրել ռուսականից։ Շատ տևական ժամանակ, սակայն վերջին տարիներին ես նաև հիշատակեցի դասընթացների, ծրագրերի, փոխանակման ծրագրերի եւ այլնի հնարավորությունը, որ շատ մեծ հնարավորություն կա յուրացնելու եւ եվրոպական եւ ամերիկյան փորձը եւ լավագույնը բոլորից արժեքավորը քաղելը, տեղայնացնելը եւ ադապտացնելով օգտագործելն է, այսինքն յուրահատուկ միքս ստեղծելով, նաև հայկական ավանդույթները կիրառելով, հա, անպայման պետք է պահպանել, ես միշտ հեղափոխական փոփոխությունների սիրահար չեմ, ավելի շատ սիրում եմ էվոլյուցիոն, աստիճանական զարգացման ճանապարհը, եւ ես կարծում եմ, որ լրագրության մեջ էլ էվոլյուցիոն ճանապարհով անընդհատ կատարելագործելով, անընդհատ նորը բերելով, նոր արարությունները նայելով, տեղայնացնելով, մեր կյանք ներմուծելով, անպայման պետք է հասնենք լավագույնին, եւ սա մի process չէ, որ մի օր պետք է ասենք, վերջ, արդեն ունենք ձևավորված լավ դպրոց, հա, լավ ավանդույթներ կամ չգիտեմ, սա շարունակական process է, որտեղ միշտ նորը ստեղծվելու է, նորը արարվելու է, ու դու խնդիր ես ունենալու այդ նորը բերել ու ինտեգրել մեր համակարգ։ Հաճախ շատ դժվար է գնալ այդ նորի ետևից, հա, կարելի ասել վազել նորի ետևից, որովհետև որից որ ինչ-որ մի նոր բան է ստեղծում, փոխվում մեր դաշտում, ինչպես անել այդ առումով, որպեսզի միշտ ձերքը պահել այ սարքերակին։ Գիտեք, ինձ թվում է, եւ մեր լրատվամիջոցը եւ ձեր լրատվամիջոցը դրա լավագույն օրինակն են։ Տեսեք, հիմա բովանդակության դիվերսիֆիկացիա գոյություն ունի, միայն լսելով, ռադիո լսելով չի, տեսեք, դուք ռադիո հաղորդում եք, սակայն ունենալու եք նաեւ դրա տեսա տարբերակը, վստահ եմ, որ սոցցանցային էջերի համար ինչ-որ փոքր կտորներ են առանձնացվում յուրահատուկ, ասենք, սթորիների համար, կարճ վիդեոներ կամ, չգիտեմ, մենք բոլորս ցկտում ենք դիվերսիֆիկացնելու միջոցով հասնել բոլոր տիպի ընթերցողներին, որովհետև մարդիկ հիմա ժամանակը շատ արագ է վազում, չեն հասցնում ամեն ինչի հետևից, գուցե ժամանակ չունեն, երկար կարդալու պետք է ինչ-որ մի բան կարճ դիտել, ստեղծում ենք և աուդիո մատերիալներ, հիմա Արմեն Պրեսը ունի պոդքաստային նախագծեր տարբեր, ունենք վիդեո նախագծեր, ապահովում ենք նաև տեսանյութեր, և իհարկե մեր ավանդական տեքստային և լուսանկարներով պրոդուկտները ձգտում ենք պահպանել, բայց պետք է հաշվի նստել այսօրվա ընթերցողի բոլոր տեսակի պահանջմունքների հետ։ Սոցցանցերում պետք է լինես կրկին ամեն տեղ, որովհետև ամեն տեղ մի լսարան է, մի տարիքային խումբ է, դեռահասի սիրտն ես ուզում գրավես, ուզում ես քեզ ավելի շատ ընթերցեն ու քո երկրի դեռահասները լուրերը ստանան քո հարթակից, կարդալով քո նյութերը, ուրեմն պետք է գտնես սոցցանցային այն հարթակը, որտեղ նրանք ավելի ակտիվ են։ Իսկ ինչպես խոսել նրանց հետ իրենց լեզվով, երկխոսել, եւ այդ առումով ինչպես պահել ուշադրությունը այսօրվա սպառողի, հա, դա ուղղընդիրն է, դա ընթերցողն է, չգիտեմ, ակնդիրն է, գուցե ժամանակ առ ժամանակ ընկերությունը ռեբրենդինգի է դիմում կամ PR-այլ մեթոդներ է կիրառում, այ ինչպես պահպանել այդ ուշադրությունը եւ հետաքրությունը կառույցի հանդեպ եւ վերջո 106 տարեկան, հա, այսպես կառույցը ինչ է կանում ժամանակ առ ժամանակ, որպեսզի ընկնդրի կապը շատերի հետ այսպես չկորչի, հա, ավելի գնալով ավելանա լսել։ Ես արդեն բովանդակության դիվերսիֆիկացման մասին նշեցի, մենք ձգտում ենք ամեն ինչ անել բոլոր տարիքային խմբերի, բոլոր լսարանների համար, մեր արտադրանքը եւ նաեւ մենք թարգմանում ենք 9 օտար լեզվով մեր արտադրանքը, ձգտում ենք նաեւ միջազգային հանրության, միջազգային ընթերցողի պահանջները բավարարել, որովհետեւ մենք լավ գիտենք, որ երբ ինչ որ Հայաստանի համար նուրբ զգայուն հարցերի շուրջ
որոնումներ են տեղի ունենում, ավելի գերիշխող են լինում ոչ բարեկամաբար տրամադրված պետությունների բովանդակությունը, ուրեմն մենք պետք է գանք լրացնելու այդ բացը, և դրա համար Արմենպրեսը նաև իր բովանդակությունը թարգմանում է 9 օտար լեզվով, ցկտում է նաև օտար լեզուների համար ունենալ այն սոցիալական ցանցերը, որոնք տվյալ երկրներում են շատ պահանջված և այո նաև հասանելի, որովհետև երբեմն հասանելիության խնդիր է լինում, ուրեմն այս ամենը անում ենք շատ խոսելով, շատ քննարկելով մեր գործընկերների հետ, աշխարի 20 երկրի մոտ 30 լրատվամիջոցի հետ ունենք համագործակցության համաձայնագրեր, ամենօրյա ձևաչափով նյութերի փոխանակության, այսինքն մենք տալիս ենք մենք բացում ենք մեր լրահոսը նրանց առջև, իրենք մեր առջև, մեր համար, և մենք, այո, և համագործակցությունը կա։ Ձեր գործի կարևոր 3 սկզբունքները։ Արմենպրեսի համար բնականաբար օբյեկտիվություն, օպերատիվություն և հավաստիություն, և նաև ճշգրտելու, անպայման ստուգելու, այս երբեք չպտի լքի էլի այդ առաքելությունը։ Իսկ ձեզ համար որպես մեդիա մենեջեր ինչ կասեք։ Նպատակասլացություն, աշխատասիրություն և ճիշտ հավասարակշռում։ Հաջողվում է պահել այդ բալանսը, ներդաշնակությունը։ Լինել և ազատ, պահպանել և ազատ խոսքը, և լինել անաչառ ժամանակ։ Հուսով եմ, այո, իհարկե միշտ կարող ես դատել արձագանքներից, հա, անպայման պետք է հետադարձ կապ ունենաս ընթերցողի հետ, պետք է ականջալուր լինես, ինչ են քեզ ասում, և դատելով կարծիքներից և այդ հետադարձ կապի բովանդակությունից, այսպես ասած, մենք հետևություններ ենք անում, թերացումներ ունենում ենք, երբեմն լինում են պահեր, որ պետք է վերանայենք, պետք է ճշգրտումներ մտցնենք, պետք է շտկումներ անենք, բայց մեծամասամբ կարծում եմ, որ հաջողվում է։ Հաշվի եք առնում, այսինքն հետադարձ կապի արձագանքները, ֆիդբեքեր, ինչպես ասում են, գաղտնիք չէ, որ այսօրվա ընթերցողը ինչ-որտեղ ծույլ է, և բնականաբար հոտված ամբողջ մեծ հոտվածներ, այսպես կարդալու համբերություն չունի, և ոմանք պատտում են, այսպես սքրոլ են անում, հա, կարդում են միայն վերնագրերը, և հաճախ չեն խորհրդում, թե ինչի մասներ խոսքը, ինչ է գրված հոդվածում, ինչ անել նման սպառողների հետ, նման ընթերցողների հետ, գնալ նրանց ցանկությունը կատարելու ճանապարհով, կրճատել, հա, հնարավորինս սեղմ փոքրիկ հոդվածներ տեղադրել, թե հակառակը գործակալությունը պետք է նաև կրթի իր ընթերցողին, ի վերջո շարունակել իր խոսքը պնդել։ Այո, շատ հետաքրքիր ձևով ձեր հարցում նաև պատասխանը կար, այո, հիմա վերնագրեր կարդացող հասարակություն ունենք միանշանակ, և 20 վարկանանոց սոլովակներ դիտող հասարակություն, այո, սակայն մեզ չեն լքում ոչ մի ժանրը, մենք ոչ մեկ աչկաթող չենք անում, եթե լուրը արագ հաղորդելու, գիտեք, կայծակնային լուրերի մոտեցումներ ենք պահպանում, long reader կոչված նել ենք պահպանում, մենք շատ ենք քննարկում ու տարբեր թեմաներ, որոնք արծարծում ենք, մենք դիտարկում ենք սա, որ ոճում ավելի, որ ժանրում ավելի կաշխատի, երկար պատրաստենք, վիզուալներով տարանջատված նյութանենք, օրինակ ասենք նկարներով հարստացնենք, փոքր վիդեոներ ունենանք մեջը, ենթավերնագրերի տրոհենք, long read ունենալ ի վերջո ձեր ասածի պես իր կրթող նշանակությամբ, հնարավորինը շատ մանրամասը ներկայացնող դրական պատմություններ, մարդկային պատմություններ ներկայացնող պահպանել էլի, ես նաև սա, որովհետև ես շատ եմ սիրում դա ասել, մենք միայն ցավը, դժվարությունը, դառնությունը մեր մեջ պարփակող երկիր չենք, ժողովուրդ չենք, մենք նաև գեղեցիկ նվաճումների պատմություններ ունենք, հաջողության պատմություններ ունենք, որի մասին անպայման պետք է պատմենք աշխարհին, մարդկային ջերմության երկիրը, ի վերջո շատ դրեր նշում են այդ առումով, այո, փորձում եք այդ ամենը ի վերջո բազմաշերտ հա լսարանով տարբեր խողովակներով տեղ հասցնել, այո,
Բոլոր տեսա ամեն ոլորտին առնչվող լուրեր ունենում ենք եւ մշակույթն է մեր ուշադրության կենտրոնում, սպորտը անպայման, չգիտեմ, Հայաստանը որպես տնտեսությունը, հասարակական կյանքը, սոցիալական խնդիրները, ամեն ինչին փորձում ենք ունենալ։ Եվ ամենակարևորը, որ կա նաեւ ձևավորված կարծիք, որ եթե դա Armen Press-ն է ներկայացնում, ուրեմն հավաստի է եւ հա ճշգրտման կարծիք։ Այո, ես արդեն ասացի, որ մի փոքր մի, հա, շատ կարճ ժամանակ հնարավորություն եմ ունեցել այլ լրատվամիջոցում աշխատելու, այնքան ականջ էր, որ ասում էին, տեսեք, եթե Armen Press-ը տվել է, ուրեմն ճիշտ է։ Հագիս կարող եք օգտագործել։ Այո, այո, եւ այդ փուլերը, երբ ես Armen Press-ում չեմ եղել, այլ տեղ եմ եղել եւ դրսից եմ Armen Press-ին նայել, հետո վերադառնալիս շատ հետաքրքիր հետեւություններ արած եմ վերադարձել, որտեւ այլ բան է, երբ որ մեջն ես ու երբ որ կողքից ես նայում, հեռվից ես նայում, առանց որևէ պարտավորության, չէ՞ որ այդ ժամանակ ես կարծես թե վերջ դուրս է եկել եւ իմ կյանքի մի նոր փուլ էի սկսել ու Armen Press-ին նայում էի որպես սիրելի աշխատավայր, որը անցյալում է ու կարող էի ավելի օբյեկտիվ լինել կարծիքների հետ, քննադատությունների, դիրքորոշումների եւ այլն, ու երբ որ արդեն մոտենում էի այդ բազայով, վերադառնում էի այդ բազայով, արդեն կարողանում էի այլ կերպ նայել աշխատանքին, հուսով եմ, որ այդ բոլոր փուլերը ինձ օգնել են ավելի շատ։ Ես նաև նշեմ, որ իմ արժեք նստած եմ միասնավորություն, ով կարծես հաջողել է եւ անձնականում եւ գործնականում կարիերայի մասին է խոսքը, 3 երեխաների մայր, ընտանիքի բազմազավակ ընտանիքի մայր, նաեւ մարդ, ով կարծես անցել է մասնագիտական բոլոր աստիճաններով, թղթակից մինչեւ գործակալության գործակալության տնօրեն, ով կմտածեր, հա, երբ մուտք է գործում Armen Press, որ այ տարիներ անց ի վերջո դուք նաեւ ղեկավար եք այդ կառույցը, այս համատեքստում ինչ է ձեզ համար հաջողությունը կյանքում։ Հաջողությունը, նորից կրկնվեմ, հաջողության հասցնում է աշխատասիրությունն ու նվիրումը, իսկ ինչ է հաջողությունը, հաջողությունը ունենալ սիրած աշխատանք, երբ ամեն առավոտ գնում ես մի նոր բան անելու մղումով, երբ մի վարկյան չես վարանում, որ պետք է արթնանաս, անես քո որպես մայր, որպես ընտանիքի կին եւ մայր քո առաջնային պարտավորությունները, ոտքը տնից դուրս դնես եւ անկեղծ ասեմ, ամբողջ օրվա ընթացքում հնարավոր է ես մեկ անգամ զանգահարեմ ու տեսնեմ ինչպես են երեխաները, ու ես մեկ էլ վերադարձին եմ հիշում, որ այդ ամբողջ օրը, եւ իհարկե կարծում եմ, որ դրանում շատ մեծ տեղ ունի օգնությունը, փոխօգնությունը ընտանիքի կողմից, որ ես գիտեմ, որ իմ երեխաները հոգատար, տատիկի հոգատար ձեռքերում են, ու ես կարող եմ ամբողջովին նվիրվել աշխատանքին։ Շնորհակալ եմ նաև, որ բազմազբաղ առօրյայից մեզ համար եւս անկեղծության 50 րոպե հատկացրեցիք եւ հաջողություններ եմ ուզում մաղթել նաև հետագա ճանապարհին։ Շնորհակալ։ Հաջողության նոտաները ուղիղ եթերում, ձեզ հետ Տիգրան Հարությունյաններ, կհանդիպենք։